Կասնենք առաջ։ Պիտին Բաթոյանի ելույթի մասին։ Մինչև այս հեղափոխությունը մեծագույն ակնածանք եմ ունեցել Պիտին Բաթոյանի նկատմամբ։ Չգիտեմ ինչից է, նման զգացողություն եմ ունեցել։ Հիմա Պիտին Բաթոյանն ասում է, պետք չէ մեզ համոզել, որ ժողովրդի վիճակը վատ է, որովհետև մենք ժողովրդի կառավարությունն ենք։ Այ քեզ բան։ Պիտին Բաթոյան, բոլորիս կսպասեմ նման արտահայտություն, բացի ձեզնից։ Հայկ Սարգսյանը մի օր դրա մասին ասեց, որ ժողովրդի կառավարության վրա մի գոռացեք։ Դու կարծես թե մնացածը սաղը Թուրքի Բաշի բոզուկներն, դուք ժողովրդի կառավարություն եք։ Մենք բոլորս էլ ժողովրդի կառավարություն ենք։ Մենք բոլորս էլ ծառայում ենք ժողովրդի։ Եվ եթե ձեզ ասեմ ժողովրդի վիճակը վատ է, դա չի նշանակում, որ դուք պետք է հակադարձեք այս արտահայտությանը։ Այն դեպքում, երբ որ դուք կարողացել եք հարց լուծել, որ ես հիացել եմ։ Հասկանում եք, ասենք մի ընտանիքի համար այնպես հոգս եք վերցրել, որ ես ուզում եմ անընդհատ գրում գովայ, որ այսպես նախարար ունենք։ Հաջորդը, առողջապահության նախարար պարոն Թորոսյանի հայտարարություն 1 միլիարդի մասին, որ հնարավոր է եղել թույլ չտալ փոշիանալու։ Դուք ճիշտ եք, պարոն Թորոսյան, բայց այդպիսի 20 միլիարդ կա։ Դուք մեկի տեղը գտել եք, եւս 19 կա։ Խնդրում եմ շարունակեք։ Ձեր մասին նույնը, ես ձեզ բազմից ասել եմ, Բարձունի սահմանամերձ գյուղից, Խաչի գյուղից զանգել եմ, խնդիրները լուծել եք բարձր մակարդակով։ Ձեզ չեմ գովացել, որ ձեր սապոն չդնել ոտի տակ, դրա համար չեմ արել մենակ։ Գյուղատնտեսության մասին, գյուղատնտեսության նախարարություն չունենալը, պարոն վարչապետ, ես համարում եմ սխալ։ Համարում եմ, որ մենք բազմաթիվ պրոբլեմներ ունենք եւ չենք կարողանում այստեղ խնդիրներ լուծել։ Եթե էկոնոմիկայի նախարարը կունենա այդքան հզոր ներուժ, որ գյուղատնտեսության այս հզորագույն, այս ծանրագույն վիճակը հետը քաշ կտա, ես չեմ պատկերացնում ուղղակի։ Այստեղ մենք շատ անելիքներ ունենք։ Եվ ասենք առաջ կարևորագույն քաղաքական հարցի վերաբերյալ, այս բյուջեը, որի կատարողականը մենք քննարկում ենք, հանրապետական կուսակցության առաջարկած բյուջեն է։ Նշի, որ սրանք քվեարկենք, ես մեծ հաճույք պետք է ստանանք, որ դες բան չկա, այս բյուջեն չի կարա լավը լինի։ Հենց առաջադրելու էությամբ ինքը լավը չի ասել։ Այն ինչ որ ունենք, դրանք էլ լավը չեն։ Կատարողականներն էլ չի կարա լավը լինել, համաձայն եմ, որ կեսից ենք սկսել, եւ այլը նորմալ է։ Ինչ էլ քվեարկենք, խմբակցությունը կորոշի, կհայտարարի այդ մասին, ինչ ոնց են քվեարկելու, բայց ես խմբակցությանը կխնդրեմ, որ ես ինքս անձամ դեմ քվեարկեմ, եթե թույլ կտան։ Ժղայնացել եմ, որտեւ երբեք չեմ սպասել, որ լավ հարաբերության վրա կարելի է խաղալ։ Ես մտածել եմ, որ պետք է մենք վեհանձնենք իրար նկատմամբ։ Եթե մեկը թերացել է, մյուսս փորձի վերությամ անցկացնի դա։ Ոչ թե երեսով տա։ Ես հիմա ստիպած երեսով եմ տալի ազգային ժողովի նախագահին, որը չի ցանկանա։ Ես կուզենայի այդ մասին չխոսայինք։ Բայց երբ որ իմ գործընկեր Դանիելյանն ասում է, որ դուք նույնիսկ հայտարարեցիք, որ դա ավելի լավն է, հասկանում եք, արդեն դու չես կարող շվիրավորվել։ Կամ որ վարչապետին ես ասում եմ, բա վարչապետ, ասես հարց կա, վարչապետը մի քիչ ոչ ոք ձեռ առնի իմ ասածին, այտենց են շատեր են գալե, որը իհարկե կար սուբյեկտիվն է, որտեղ ես վստահ եմ, որ վարչապետը ինձ երբեք առնված հեգնանքով չի վերաբերվել եւ հույս ունեմ, որ չի վերաբերվելու։ Շնորհակալություն։